Արդեզ սիրելի ռազմանցիներ, հարգարժան հյուրեր, նախ շնորհավորում եմ քաղաքացու օրվա կապակցությամբ։ Հայաստանում գոնե մեկ անգամ պետք է բոլորս նշենք քաղաքացու օրը անկախ ամեն ինչից։ Ինչպես կարելի է չնշել այս օրը, ես ուրախ եմ եւ հպարտ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքաց եմ։ Շնորհավորում եմ բոլորի, ժողովուրդ ջան։ Սա նոր Հայաստան է, ու նոր Հայաստանում կարևորը օրենքը հավասար է բոլորիս առաջ։ Մենք հավասար ենք օրենքի առաջ, ժողովուրդ ջան, ու ես համոզված եմ, որ ժամանակի ընթացքում, որ ամեն ինչ լավա լինելու ու Հայաստանը զարգանալու է, ծաղկելու է։ Ինչի համար է ժամանակ պետք, կներեք նստեմ, որովհետև այս տարիների ընթացքում բյուջեն ճիշտ չի օգտագործվել, մարդիկ հարստացել են, կներեք թալալներ են Հայաստանի Հանրապետությունը, թե նույն Հրազդան քաղաքը, թե ընդհանուր քաղաքը, ու հիմա հարգելի քաղաքացիներ ջան, բնակիչներ ջան, ժողովուրդ ջան, մեզ ժամանակա պետք, որ մենք կարողանանք մի քանի տարվա մեջ այս բոլոր խնդիրները լուծենք, որովհետև ահավոր պարքեր կան, հարավոր միլիոնների պարքեր կան նույն Հրազդան քաղաքում, ու այս բյուջեով, այս պարքերով մենք չենք կարա բոլոր հարցերին լուծում տանք։ Ես ուզում եմ մի քիչ խորանամ ընդհանուր քաղաքի հետ կապված խնդիրներից, տանիքներ, վերելակներ, մայթեր, ճանապարհներ, զբոսայգիներ, խաղարապարակներ, մանկապարտեզներ, մշակույթի կենտրոն, երաշտական դպրոցներ, ամեն ինչ գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում, բոլոր ոլորտները, ժողովուրդ, մեր ժամանակը պետք, մենք ձեր քվիով ենք այստեղ նստած, մենք ձեզանից չենք տարբերվում, մենք ձեզանով ենք գտնվում այս պաշտոնում, ու ժամանակը ցույց կտա մեր գործնեության ու գնահատականն էլ կտաք դուք։ Ուղղակի ամեն ինչ ժամանակի հարց է, ու մենք ձեզ երբեք հուսախապ չենք անի ու չենք արել, ուղիղ կապ կա քաղաքացի պաշտոնյա հետ համագործակցության, մենք մեզի անձամբ ես ինձ երբեք չեմ պայ որպես պաշտոնյա, ես ձեզանից մեկն եմ, ես ձեզանով եմ Սևակ Միքայելյան, ու ես խոստանում եմ, որ մի քանի տարվա մեջ կտեսնեք լուրջ փոփոխություններ այս կարճ ժամանակահատվածում, ոչ պաշտոնը ստանձնել են, փոփոխություններ եղել են, ու փոփոխությունները շարունակվելու են։ Սիրում եմ ձեզ, խոնարհում եմ բոլորիդ առաջ, միշտ ճպիտով, ժողովուրդ ջան։